դուք ինքներդ ասում եք, չենք հավատում ոչ ներկաներին, ոչ նախկիններին, ոչ էլ ընդդիմադիրներին։ Ուրեմն ի՞նչ անել։ Նստել ու սպասել, թե գուցե մեկ ուրիշը մի օր հիշի ժողովրդի մասին։ Երկրորդ կարգի հաշմանդամ եմ, ոչ մի բան չի փոխվել։ Մեռանք վարկի տակ ճռալով։ Թոշակս 1500 է մենակ։ Գլոբալնորեն նայած երկրի մեջ բանը չի փոխվի թամամ։ Ամեն ինչը կթանկանա, չեն չինում թոշակ կավելցնի։ Ոչ, ժամանակն է, որ ժողովուրդն ինքն իր ձայնը ձևավորի։ Հենց դրա համար էլ ստեղծվում է «Ժողովրդի ձայնը լսելի է» կուսակցությունը։ Սա կուսակցություն չէ իշխանություն վերցնելու համար։ Սա նոր գաղափար է, որտեղ գլխավորը քաղաքացին է և ոչ առաջնորդը։ Մենք չենք ասում՝ մեզ ընտրեք։ Մենք հրավիրում ենք ժողովրդին առաջադրվելու պատգամավոր, «Ժողովրդի ձայնը լսելի է» համամասնական ցուցակով։ Այո, ճիշտ լսեցիք։ Մենք ձեզ ենք հրավիրում, որ մասնակցեք, որոշեք և դառնաք փոփոխության մաս։ Մեր կուսակցությունը ստեղծվում է այն մարդկանց համար, ովքեր չեն ընդունում ոչ նախկիններին, ոչ ներկաներին։ Ժողովուրդը ինքը պետք է վերցնի իր ձայնը իր ձեռքը ու դարձնի այն լսելի։ Երբ յուրաքանչյուր քաղաքացի իր տեղն ունենա քաղաքական դաշտում, առաջ կգա իրական ժողովրդավարությունը։ «Ժողովրդի ձայնը լսելի է» կուսակցությունը գալիս է ոչ խոստումներով, այլ հրավերով։ Գրիր կամ զանգիր։ Ես պատրաստ եմ լինել պատգամավորի թեկնածու։ Միացեք մեզ, եղեք փոփոխության իրական մասը։